12 միջպետական սահմաններ, որոնք կոտրում են բոլոր կարծրատիպերը միջպետական սահմանների մասին։ Պետական սահման ասելիս մենք սովորաբար պատկերացնում ենք զինված սահմանապահներ, հսկվող անցագետեր, փշալարեր ու խիստ անձնագրային ռեժիմ, բայց ինչպես պարզվում է, ամեն ինչ այդպես միանշանակ չէ, ու շատ պետությունների միջև միջպետական սահմանը պարզապես խորհրդանշական գիծ է, որը կարող է անցնել մայթով ու նույնիսկ գյուղական կածանով։ Գերմանիա, Չեխիա։ Գերմանիայի և Չեխիայի միջպետական սահմանի այս տեսարանը պարզապես միացմունք է առաջացնում։ Նորվեգիա, Շվեդիա։ Ահա թե ինչ տեսք ունի Նորվեգիայի և Շվեդիայի միջպետական սահմանը։ Լեհաստան, Ուկրաինա։ Ուկրաինա և Լեհաստանի սահմանային գոտում հսկայական ձկների պատկերները խորհրդանշում են երկրների միջև առկա սահմանի զուտ խորհրդանշական բնույթը։ Այս պատկերները ստեղծել է լեհ նկարիչ Յարոսլավ Կոզյարանը։ Շվեդիա, Ֆինլանդիա։ Դե իսկ Շվեդիայի ու Ֆինլանդիայի սահմանին կարելի է հանգիստ գոլֆ խաղալ։ Արգենտինա, Բրազիլիա, Պարագվայ։ Ձախից Արգենտինան է, աջից Բրազիլիան, իսկ կենտրոնում Պարագվայը։ Բրազիլիա, Ուրուգվայ։ Բրազիլիայի և Ուրուգվայի միջպետական սահմանի այս հատվածում սահմանագիծն անցնում է հենց մայթով, ձախից Բրազիլիան է, իսկ աջից Ուրուգվայը։ Կանադա, Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Կանադա-ամերիկյան սահմանը Դերբի լայն բնակավայրում անցնում է հենց շենքերից մեկի միջով։ Կանադայում է գտնվում աշխարհի ամենաերկար փողոցը, 1869 կիլոմետր երկարությամբ, Կանադան իր լճերի թվով գերազանցում է մյուս երկրներին։ Բելգիա, Նիդերլանդներ։ Նիդերլանդներում դուք կարող եք մտնել այս սրճարան ու դուրս գալ արդեն Բելգիայում։ Նեպալ, Չինաստան։ Հենց Էվերեստ սարի վրայով է անցնում Նեպալի ու Չինաստանի միջպետական սահմանը։ Գերմանիա, Նիդերլանդներ։ Եվրոտ բիզնես կենտրոնում Նիդերլանդների ու Գերմանիայի միջպետական սահմանը նշված է երկաթյա գծով, ու չնայած նրան, որ փոստային արկղերը տեղադրված են դեմ դիմաց, նամակները հասցեատերերին են հասնում միայն մեկ շաբաթ հետո։ Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Ռուսաստան։ Այս կղզին գտնվում է Ռուսաստանի ու Ամերիկայի Միացյալ Նահանգների միջև, և այն միևնույն 35 կիլոմետր հեռավորությամբ է բաժանված ինչպես Չուկոտկայից, այնպես էլ Ալյասկայից։ Ի դեպ, ժամանակային տարբերությունը Չուկոտկայի և Ալյասկայի միջև կազմում է 23 ժամ։ Չինաստան, Մոնղոլիա։ Չինաստանի ու Մոնղոլիայի միջպետական սահմանին էլ ոչ մի տարօրինակ բան չկա, բացի համբուրվող դինոզավրերի հսկայական արձաններից։ Երանի աշխարհի բոլոր միջպետական սահմանները խորհրդանշական բնույթ ունենային, և մարդիկ այս դինոզավրերի նման սահմանն անցնեին լոբ սիրուց դրդված։ Անի Անդրասյան, Բաց Սենյակ։